Omen pokrik aiza eskarun Guzume bosut metzana Izk metzera txikite zintxu Uzume noriz pokrana Omen pokrik aiza eskarun Guzume bosut metzana Izk metzera txikite zintxu Uzume noriz pokrana Nu yun hashvel he uzume sov
Ալենիկի զինվորը դարձավ։ Thank you.
ընկերի փոքրիկ է, այսօր դու յուրատեսակ մկրտություն ստացաք Սուրբ Մաշտոցից, դարձաք մեր հայրեն գրերի լիիրավ տերերն ու կրողը։ Ես ուզում եմ, որ երեխաներ, դուք սիրեք ու պահպանեք այդ տառերը, դուք աչքի լույսի պես պահեք դրանք, որովհետև Մաշտոցյան գրերը մեր ժողովրդի երկար ապրելու կենսունակության գրավականն է։ Մեր ժողովրդի հավերժությունը հենց կախված է Մաշտոցյան գրերից, մեր լեզվից, որքան շատ խոսենք մեր լեզվով, որքան լավ պահպանենք մեր գրերը, որքան շատ փոխանցենք սերնդից սերունդ, որքան շատ գնահատենք արժեքը մեր լեզվի ու մեր գրերի, այնքան երկար ու այնքան հավերժ կապի մեր ժողովրդին։ Ես ցանկանում եմ, որ այդ գրերը երեխաներ ձեզ խաղաղ երկինք պարգևեն, կապույտ ու անամպ երկինք պարգևեն, երջանիկ մանկություն, որ ձեր աչքերը միշտ ժպտան երջանկությունից։ Ձեզ կանաչ ճանապարհ եմ մաղթում, հաջողություն ձեզ, սիրելի երեխաներ։ Հաջողակ լինեք, ուսման մեր ցանկանում ենք ձեզ, սիրելի հյուրեր, ուսուցիչներ և հյուրեր,